ԲՀԿ չի պատրաստվում խորանալ սահմանադրական փոփոխությունների երեկվա հրապարակված հայեցակարգի մեջ։ Խնդիրը մեկն է՝ սեփական մարմնի վրա ձևել նոր սահմանադրություն։ Նաիրա Զորաբյանը հիշեցնում է, որ մեր երկրի խնդիրների մեղավորը սահմանադրությունը չէ, այլ հանրապետական իշխանությունը, վերջինս լավ կանի ձեռք քաշի բարեփոխումներից։ Պիտի չստորագրվի այս հայեցակարգը, պիտի անցկացվի օրինակ որևէ ընտրություն, կլինի հերթական, ես կլինի արտահերթ, մեկ անգամ ցույց տվեք, որ դուք ի վիճակի եք անցկացնելու ազատ արդար ընտրություններ, այդ ժամանակ նորընտիր խորհրդարանը ինքը կորոշի երկրին անհրաժեշտ է սահմանադրական այս կամ այն փոփոխությունը, թե ոչ։ Տիկին Զորաբյանին Վենետիկի հանձնաժողովի փորձագետներն են ասել, ժողովրդավար իշխանություն կարելի է ունենալ կառավարման ցանկացած մոդելի դեպքում, խնդիրը իշխանության քաղաքական կամքն է, ուզում է լինել ժողովրդավար, թե ոչ։ Հիմա ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե այս մեխանիզմներով խաղի այս կանոններով մենք գնացի կառավարման մոդելի փոփոխության, ապա 1-2 տարի հետո մենք ասելու ենք, որ խորհրդարանական կառավարման մոդելը ամենադիկտատուրայինն է Հայաստանում։ Ըստ հանրապետական խմբակցության ղեկավարին դիմությունը լավ էլ գիտի, որ կառավարման մոդելը փոխել պետք է, նրան տեղեկացրեցին, որ ԲՀԿ խմբակցության քարտուղարը խնդիրը ոչ թե մոդելի մեջ է տեսնում, այլ հանրապետականի։ 90-ականներին ով էր մեղավորը, եւ որ իրենք կոալիցիայի ժամանակ ով էր մեղավորը։ Ուսուցիչները 10 ամիս աշխատավար չէին ստանում, 3000-5000 դրամանոց աշխատավարձներ։ Պարոն Բաղդասարյանը գիտի, թե ինչ է ԲՀԿ-ի ուզածը՝ նախագահի գործող լիազորություններով իշխանություն, բայց տվողն ով է։ Ում հանձնենք։ Հանրապետական պատգամավորը չի պատրաստվում իշխանություն հանձնել, հանձնողն ըստ նրա Տեր Պետրոսյանն է, որը դա արեց կամավոր առանց ստիպելու։ Ինքը որ հանձնել է, մտածում է, որ իշխանությունը դա խաղալիք է, կարող են գալ եւ հանձնել, կան եւ հանձնել։ Պարոն Բաղդասարյանը ընդդիմությանը կոչ է անում խնայել ժողովրդին եւ իշխանությունը հանձնելու մասին կատակներ չանել։